Խնդրում ուշադրություն, քվեարկության է դրվում կառավարության կոմից ներկայացված էլեկտրոնային հաղորդակցության մասին Հայաստանի Հանրության օրենքում լրացում և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 52, 53, 54, խնդրում եմ քարտուղարությունը գրանցեք, կոմ 54, դեմ ձեռնպաչկա որոշումը ընդունվել է, հնարավոր չի էլեկտրոնային տաբլոյին փոխել հիմա, որպեսզի ինքը գրի, որ մի վարկյան, ես հիմա մի ուրիշ նախագիծ կքվեարկեմ, եթե կոճակը կաշխատի, են ժամանակ նորից սա կքվեարկեմ, որպեսի գրանցվի։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Գայիկ Մինասյանի, Սամվել Նիկոյանի և Գեորգ Գորգիսյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հաշվեքնիչ պալատի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 55, աշխատեց ձեզ մոտ կոճակները։ Դեմ ձեռնպաչկա և մենք էստեղ ունենք մի շարք ընկերների իրենց մոտեցումները։ Քանի որ մեզ գործընկերները հորդորել են, որ մենք վերջիրոպեին բացանենք, մենք վերջիրոպեին ենք բացանում, համբերատար այդ կաս, միր կաս է, սա ինչ է։ Սա գազ է։ Կավ է, կավ է։ Սելա գազ է։ Սերշալ, հեմին են կոմ, իծն վեց։ Հեմին են աղդալյան կոմ։ Ուրխային եմ պեսի աջանի մոտ հաստատը սկաս։ Մեզ հաշվեքնիչ անցոր չէ։ Չէ, այդի հաշվեքնիչ անցոր։ Դե նոր իմա հաշվեքնիչը հայտարեցի։ Ինչ անել։ Այս անով նյան չկա։ Այստով էր։ Հոշ եմ ծոսրով Հաղարությունյան 2-ուս, ասիք է 57։ Հար, հաշվեքնիչ, որ դնես մի կոմ դիմ։ Կոյուն նաղություն։ Այս ազատ մտեսական։ Ինչ է մակնուս տամ կեզար։ Միաթար մի անգամ ստիպը հայտարում եք։ Դենը հայտարում ակ, որը որ կա ավել աստում ան։ Կոմ 59 է։ Հայնի աջեմյան 58, ստեսով է։ Սաղաթելյան, այմ այմ Սաղաթելյան է, լեսա տեսնեն, ոտ է։ Երեքն էլ տանա։ Հաշես կմնամ ուզին այլ։ 59 է կով։ Կոմ 59, դեմ ձեռնպաչկա, որոշում ընդունվել է։ Եթե դեմ չեք, ես վերակվեարկեմ նախորդը, որովհետև դեր ծրարները չեր բացված,
Նորից եմ ես, քանի որ ուշադիր եղեք, որոշ մեր ընկերների մոտ չէր աշխատել համակարգը, դրա համար ես նորից վերաքվեարկում եմ։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված էլեկտրոնային հաղորդագրության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումը և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 56 նամակներով ունեիք էստեղ։ 52 Կոմ 59 դեմ ձեռնպատ չկա, որոշումն ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված ազատ տնտեսական գոտիների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցման և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Ազատ տնտեսական Կոմ 56 երեք պատգամավորներ գործուման մեջ եղած թողել են իրենց կարծիքը դրական 59 դեմ ձեռնպատ չկա, որոշումը ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված լիցենզավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 56 և մեկ պատգամավոր դրական կարծիք է թողել 57 դեմ ձեռնպատ չկա, որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, քվեարկությանը դրվում Հայաստանի Հանրապետության գազի և էլեկտրոէներգիայի մատակարարման և բաշխման համակարգերի գործունեությունը գազի և էլեկտրոէներգիայի գործող սակագների հիմնավորվածությունը ուսումնասիրելու նպատակով ստեղծված քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 56 4 պատգամավոր դրական կարծիք են թողել 60 դեմ ձեռնպատ չկա, որոշումը ընդունվել է։ Մենք սպառեցինք մեր օրակարգը, մենք կհանդիպենք ձեզ հետ միասին 4-ից 16:30 հարց ու պատասխանի։